Այս իրերիներս ձեզ հետ Կուկասյան Սուսաննան է Ֆաբերլիկ օնլայն պրոյեկտից։ Հիմա ես ձեզ ուզում եմ սովորեցնեմ, թե դուք ինչպես կարող եք դիտել ձեր թիմային բալերը, ձեր ստրուկտուրան, դիցուք, եթե սեղմեք մարդուկի գլխի վրա, եթե դուք ձեր էջում եք, և նայեք, մայա ստրուկտուրա, ռուսերենում էլ ա մայա, հայերենով էլ ա մայա ստրուկտուրա, ահա, աստեղ գրվում է ձեր վճարված բալերը, իսկ այստեղ չվճարված բալերը դեռևս։ Եվ այսպիսով, եթե դուք ուզում եք բացեք ստատուս, ձեր թիմային բալերի արդյունքը այս երկուսի գումարն է հանդիսանում։ Խնդրում եմ ուշադիր եղեք ձեր էջերում և նայեք, արդյոք դուք բացում եք նոր ստատուսներ, թե ոչ։ Շնորհակալություն, աղջիկներ ջան, և եթե ուզում եք նայեք ձեր ստրուկտուրան, այս նույն տեղում տալիս եք դետալնի աբզոր, սովորաբար մենք գրանցումները անում ենք ամեն ճյուղի անվան տակ։ Հեսա նայեք, ինձ մոտ 4 ճյուղ ա, դուք քանի որ սկսնակ եք, ձեզ մոտ կլինի ընդամենը 1 ճյուղ։ Մենք գրանցումները անում ենք իրար անվան տակ։ Ահա, նայեք, ասենք, օրինակ, տեսեք, սա արդեն կարմիրով ցույցատալիս վճարված բալերը, դիտալնի աբզորով դուք կարող եք ձեր ստրուկտուրան այս կանաչ սլաքի օգնությամբ նայել, թե ովքեր են ձեր ստրուկտուրայում, հա։ Տեսեք այս կանաչ սլաքի, երբ որ սեղմում եք սրա վրա, դուք նայում եք ձեր ստրուկտուրան։ Ահա, տեսեք, հերթով կարող եք նայել։ Ահա, այսպես, և ստրուկտուրան եք նայում, և ձեր թիմային կատարած աշխատանքը, հա, այս երկուսի գումարները հանդիսանում են ձեր թիմի կատարած աշխատանքը։ Շնորհակալություն։